Ողջույն, ձեզ հետ է ինֆորմատիկայի ուսուցիչ Արթուր Բաղդասարյանը։ Այս տեսանյութի միջոցով կներկայացնեմ 6-րդ դասարանի ինֆորմատիկա առարկայի անհատական համակարգիչ բաժնի պարագրաֆ 2.2-ը։ Անհատական համակարգչի ընդհանուր կառուցվածքը։ 20-րդ դարում մարդկության ամենանշանակալից հայտնագործություններից մեկը անկասկած համակարգիչն է։ Այն հավասարապես անհրաժեշտ է բոլորին՝ երաժիշտներին, գրողներին, նկարիչներին, բժիշկներին, մաթեմատիկոսներին, հաշվապահներին, կենսաբաններին և աշակերտներին։ Նույնիսկ ամենահասարակ թվաբանական հաշվարկ իրականացնելու համար համակարգիչը պետք է կարողանա ներմուծել նախնական տվյալներ, պահպանել ներմուծված տվյալները, իրականացնել պահանջվող թվաբանական գործողությունները, արտածել ստացված արդյունքը։ Այս գործողությունները կատարելու համար համակարգիչը պետք է ունենա ինֆորմացիա ներմուծելու և արտածելու սարքեր, ներմուծված տվյալները պահպանելու համար նախատեսված հիշող սարք, հաշվարկներ իրականացնող թվաբանական սարք և առանձին սարքերի համակցված աշխատանքը ղեկավարող սարք։ Աշխատանքի ընթացքում համակարգչի թվաբանական և ղեկավարող սարքերը այնքան սերտ են իրար հետ համագործակցում, որ սովորաբար դրանք որպես մեկ ամբողջություն են դիտվում, որն անվանում են պրոցեսոր։ Ըստ տեսակների տարբերում են ձյուրակիր համակարգիչներ և անհատական համակարգիչներ։ Ուսումնասիրենք անհատական համակարգչի հիմնական և լրացուցիչ կառուցվածքային սարքերը և ծանոթանանք դրանց նշանակությանը։ Անհատական համակարգչի հիմնական կառուցվածքային սարքերն են համակարգային բլոկը, մոնիտորը, ստեղնաշարը և մկնիկը։ Համակարգային բլոկը կազմված է իրանից, սնուցման բլոկից, օպտիկական սկավառակների սարքից, համակարգային տպասալից, որին նաև անվանում են մայրական տպասալ, կոր սկավառակից և միացման մալուխներից։ Համակարգային բլոկների իրանները նախատեսված են համակարգային բլոկի ներքին սարքերը արտաքին ազդեցություններից և մեխանիկական վնասվածքներից պաշտպանելու և համակարգային բլոկի ներքին ջերմաստիճանը կարգավորելու համար։ Իրանները լինում են երկու տեսակի՝ ուղղաձիգ դիրքով և հորիզոնական դիրքով։ Սնուցման բլոկը նախատեսված է էլեկտրական հոսանքի ձևափոխության համար։ Քանի որ համակարգային բլոկի տարբեր սարքերը սնուցվում են հոսանքի տարբեր լարումներով, ապա սնուցման բլոկը ձևափոխում է 220 վոլտ փոփոխական հոսանքը և ապահովում տարբեր սարքերը անհրաժեշտ հոսանքով։ Օպտիկական սկավառակների սարքերը նախատեսված են լազերային սկավառակներից ինֆորմացիա կարդալու համար, իսկ որոշ տեսակները նաև լազերային սկավառակների վրա ինֆորմացիա ձայնագրելու համար։ Համակարգային տպասալը համակարգային բլոկի հիմնական տպասալն է, որի վրա տեղադրվում են հաստատուն հիշողությունը, օպերատիվ հիշողությունը, կենտրոնական պրոցեսորը իր օդամղիչով, ակումուլյատորը և այլ կարևորագույն բաղկացուցիչ սարքեր։ Կոր սկավառակը, որ այլ կերպ կոչվում է վինչեսթեր, նախատեսված է ինֆորմացիայի պահպանման համար։ Ձեր բոլոր տեսանյութերը, երաժշտությունը, լուսանկարները, նկարները, փաստաթղթերը, խաղերը, ծրագրերը պահպանվում են կոր սկավառակի վրա։ Մալուխները նախատեսված են համակարգային բլոկի տարբեր սարքավորումները հոսանքով սնուցելու և միմյանց հետ կապակցելու համար։ Մոնիտորը նախատեսված է տեքստային և գրաֆիկական ինֆորմացիան էկրանին արտածելու համար։ Տարբերում են մոնիտորների տարբեր տեսակներ՝ էլեկտրոնաճառագայթային խողովակ, պլազմային և հեղուկաբյուրեղային։
Ստեղնաշարը ինֆորմացիա ներմուծելու հիմնական սարքն է։ Մկնիկը օգնում է համակարգչի աշխատանքը կազմակերպել, ինչպես նաև նկարներ, գծագրեր ստեղծել։ Սկզբնական շրջանում այդ սարքը ստացել է մկնիկ անվանումը այն պատճառով, քանի որ համակարգչին միացվող լարը դուրս էր գալիս մկնիկի ետևի մասից, որը հիշեցնում էր մկան պոչը, և սարքը էլ ավելի նման էր մկանը։ Հետագայում հարմարության համար լարը դուրս բերեցին մկնիկի առջևի մասից, որպեսզի չխանգարի ձեռքի շարժմանը։ Ստեղծվեցին նաև անլար մկնիկներ։ Անհրաժեշտության դեպքում համակարգչին կարելի է կցել նաև այլ լրացուցիչ սարքեր։ Լրացուցիչ սարքերն են տպիչը, ծրիչը, պլոտերը, բարձրախոսները, ականջակալները, խոսափողը, ղեկասարքը, գնդիկային շարժասարքը, լուսազգային գրիչը, անխափան սնուցման սարքը, մոդեմը, վեբ տեսախցիկը, պրոյեկտորը, էլեկտրոնային գրատախտակը և այլ։ Այսքանը այս դասի վերաբերյալ, շնորհակալություն ուշադրության համար, ձեզ հետ էր Արթուր Բաղդասարյանը։